Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասինն է։ Մի փոքր այլ միջավայր ենք ընտրել այսօր հարցազրույցի համար։ Մենք գտնվում ենք Գորիսում եւ այսօր Գորիսում արկախնդիրների, Արցախում ստեղծված իրավիճակի, Գորիսում ապրող արցախցիների վերաբերյալ մենք խոսելու ենք Գորիսի փոխհամայնքապետ Իրինա Յոլյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Յոլյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Բարդ իրավիճակում ենք, թերևս պատմականորեն ամենաբարդ ժամանակահատվածն է ապրում մեր ժողովուրդը։ Բլոկադայի հետևանքով Գորիսում այսօր մեծ թվով արցախցիներն են։ Կխնդրեմ ներկայացնել իրավիճակը, ինչքան արցախցի եք ընդունել Գորիսի հարկի տակ, ոնց են, ինչպես են ապրում, ինչ պայմաններում։ Շնորհակալ եմ հրավերի համար, հարցազրույցի համար։ Իրավիճակի մասին, եթե խոսելու լինեմ, 2020 թվականից Գորիսը հյուրընկալել է բազմաթիվ արցախցիների, ովքեր տեղահանվել են, եւ նաեւ վերջին շրջանում եւս, երբ որ ճանապարհը փակվեց, բազմաթիվ քաղաքացիներ դիմեցին Արցախի Հանրապետությունից Գորիս համայնքապետարան եկան եւ կեցության խնդրանքով դիմեցին, այդ պահից մենք արձագանքում ենք իրենց խնդիրներին։ Երկրորդ օրը արդեն ճանապարհը փակվելու, Սյունիքի մարզպետարանում ստեղծվել է օպերատիվ շտաբ եւ օպերատիվ շտաբը արդեն ձևավորելուց հետո քաղաքացիները դիմել են մարզպետարան իրենց կեցության խնդիրը լուծելու հետ կապված։ Գիշերակացի սննդի հետ կապված հարցերը լուծվել են օպերատիվ շտաբի եւ կառավարության միջոցներով։ Բլոկադայից հետո ինչքան մարդու եք ընդունել։ Շուրջ 500 քաղաքացիներ են դիմել Գորիսի համայնքապետարանին եւ Սյունիքի մարզպետարան տարբեր հարցերով։ Մենք ավելի շատ սկսել ենք արձագանքել կենսական նշանակության խնդիրներին, այսինքն սկսած հագուստի, դեղորայքի, մանկահասակ փոքրիկների, ունենք մինչեւ 1 տարեկան 3 երեխաներ այստեղ 5 ամսական, 11 ամսական եւ 7 ամսական, որոնց ամենատարական անհրաժեշտ մանկական կերից սկսած բոլոր այլ հարցեր, որտեղ մարդիկ պատրաստ չեն եղել, որովե միջոցառման են եկել մասնակցելու Երևանում, Գորիսում եւ չեն կարողացել հետ վերադառնալ կամ տարբեր այլ հարցերով չեն կարողացել հետ վերադառնալ եւ բնականաբար, որ հագուստից սկսած ամենաանհրաժեշտ տարական պայմանները, որոնք պետք են մարդու համար, 1 ամիսը բավականին երկար ժամանակ է, մենք փորձել ենք արձագանքել մարդկանց հուզող այդ հրատապ հարցերին, հատկապես որ ունեցել ենք առողջական խնդիրներով քաղաքացիներ, ովքեր հետ վիրահատական շրջանում են եղել եւ առաջին անհրաժեշտության կարևոր իրերի, պարագաների կարիք են ունեցել, մենք փորձել ենք մեր գործընկեր կազմակերպությունների հետ առանձին անհատների միջոցով արձագանքել։ Նաեւ պիտի ասեմ, որ մեր հյուրանոցները եւս տարբեր կազմակերպություններ, Գորիսում գործող կառույցներ փորձել են երեխաների ժամանցը կազմակերպել, մենք ենք փորձել արտադպրոցական կրթությունը իրենց այստեղ կազմակերպել, երեխաների օրը լցնել որևէ կերպ, որպեսզի իրենք այդ կարոտը ծնողների հետ բաժանումը, հատկապես այն երեխաները, ովքեր առանց ծնողական խնամքի էին, իրենք շուրջ 40 հոգի էին, փորձել ենք որևէ կերպ իրենց առօրյան լցնել, որպեսզի այդ կարոտը ընտանիքներից բաժանված լինելու հանգամանքը երեխաների մոտ ավելի շատ ճգնաժամային իրավիճակ հոգեբանական չստեղծի։ Նշեցիք, որ եւ հետ պատերազմական 2020 թվականից հետո է սկսվել նաեւ արցախցիների հոսք, Սյունիքային բնակավայրն է, որը մեծ թվով արցախցիների է ընդունել, այս պահին Արցախից տեղահանված քան ընտանիք է ապրում եւ կարողացել են արդյոք անշարժ գույք ձեռք բերել, թե հիմնականում վարձակալությամբ են այստեղ բնակվում, մարդիկ, ովքեր կորցրել են տունը Արցախում եւ այլևս վերադարձի հնարավորություն ընդհանուր առմամբ։ Գորիս համայնքում դեռևս 479 մոտ ընտանիքներ կան Արցախից տեղահանված, շատ տարբեր խնդիրներով են։ Մի մասը իրենց հարազատների տներում են ապրում, մի մասը վարձակալությամբ են ապրում, մյուս մասը ստացել են փոխհատուցումներ եւ արդեն բնակարանների ձեռբերման գործընթաց են կազմակերպում, բայց հաշվի առնելով նախընտրում են Գորիսում մնալ այնուամենայնիվ, այսինքն կամ Սյունիքում էսպես ընդհանուր առմամբ, եթե ձեռք են բերում բնակարանի կմ.վ. վկայագիր։ Տարբեր են մոտեցումները, բավականին տարբեր են, օրինակ Շուշիից, Հադրութից տեղահանված ընտանիքները բնականաբար այս պահին որևէ
ընտրություն կատարելու հնարավորություն չունեն եւ այստեղ են փորձում կեցություն հաստատել, բայց մեծ թվով քաղաքացիներ ունենք, որ պատրաստակամ են հետ վերադառնալ եւ անկախ ինձ թվում է, եթե նույնիսկ այստեղ իրենք անշարժ գույք են ձեռք բերում, անկախ իրավիճակից, ինչ որ ժամանակահատված, եթե հնարավորություն ունենան վերադառնալու, անպայման կվերադառնան, բայց ստեղծված իրավիճակում մարդիկ նաեւ հերահար իրենց նպատակները ունեն, այսինքն փորձում են նաև հաստատվել այստեղ, որտեղ ամենատարական կենցաղային պայմաններից իրենք զրկված են։ Որևէ շատ դեպքերում, երբ որ պատերազմի ընթացքում առանց որևէ իրի եկել են Գորիս, մտածելով, որ հետ են վերադառնալու, իրենց հետ գույք չեն վերել, իրենց հետ հագուստ չեն վերել, այդ հնարավորությունը չեն ունեցել, իրենք հիմա ամենատարական կենցաղային ապրանքները փորձում են ձեռք բերել, որպեսզի այդ կենսական նշանակության հարցերը լուծեն։ Ինչ փոխեց պատերազմը եւ հետ պատերազմական իրավիճակը, նաեւ որ էլի ցնցումներով էր Սյունիքում, մասնավորապես Գորիսում։ Կյանքը բավականին դժվարացել է, մյուս կողմից անհանգստությունները, մտահոգությունները, անվտանգային հարցերի հետ կապված, գիտեք, որ մեր բնակավայրերի մեծ մասը դարձել են սահմանամերձ, սահմանապահ, թշնամին դիտարկում է բազմաթիվ հատվածներում, մյուս կողմից օկուպացվել են մեր բնակավայրերում տարածքներ, դաշտեր, արոտավայրեր, այսինքն գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվելը բավականին բարդացել է, իսկ սա եւ սոցիալական, եւ տնտեսական, եւ հոգեբանական իրազդեցությունն է։ Այո, ունենում համայնքների բնակիչների վրա, բայց մենք փորձում ենք հետևողական աշխատանքով անընդհատ մեր սահմանապահ բնակավայրերի բնակիչների կողքին լինել, փորձում ենք լուծել եւ կենսական նշանակության խնդիրները, եւ տնտեսական զարգացման ծրագրեր ենք նաեւ անհատական իրականացնում բնակավայրերում, որպեսզի այլընտրանքային լուծումներ լինեն։ Օրինակ, որոտանում մեղվապահությունն ենք զարգացնում, Խնձորեսկում հացահատիկ անդեղենի գործարան է կառուցվում, որպեսզի մարդիկ կարողանան իրենց գյուղատնտեսական մթերքները բրենդավորել եւ արտադրության տեսքով շուկահանել։ Հարթաշենում շուտով ջերմոցային տնտեսություն կհիմնվի, որպեսզի այլընտրանքային լուծումներ պետք է փորձենք գյուղատնտեսության ոլորտում ներդնել, որպեսզի մարդիկ զբաղվեն, բայց այս ամենի կողքին նաև շատ դրական մի ցուցանիշ ունենք, որ մեր սահմանամերձ բնակավայրերից որևէ բնակիչ դուրս չի եկել եւ չի արտակարգել։ Թե արդյոք այդ անորոշության զգացումը դրդում է մարդկանց այլ տուն ու այլ անկյուն փնտրել, թե ոչ։ Բարեբախտաբար ոչ, մերոնք բոլորը տեղում են, ավելին ասեմ, մենք վերաբնակեցման ծրագրեր ենք իրականացնում Որոտանում, Շուրնուխում եւ համայնքային ենթակայության երկու շենք ենք հիմնանորոգել, հանձնել բնակիչների, ովքեր որ եւ Արցախից տեղահանված են եղել եւ Գորիսում են ապրել, ցանկություն են հայտնել վերաբնակեցվել Որոտանում եւ Շուրնուխում, նաեւ պետության միջոցներով Շուրնուխում, գիտեք, որ բնակարանաշինության ծրագիրը իրականացում է 13 բնակելիտների մասով, եւ ուզում եմ ասել, որ նույն Բարձրավանում, Շուրնուխում, Որոտանում, Ներքին Խնձորեսկում մենք չունենք ընտանիքներ, ովքեր որ լքել են բնակավայրերը, ու նաեւ մենք էլ փորձում ենք, համայնքն էլ, համայնքապետարանն էլ փորձում է տարբեր ծրագրերի միջոցով այդ հույսը ներշնչել, որպեսզի բնակիչներն էլ ապահով զգան, որ իրենց խնդիրների մասին մտածող կան, իրենց խնդիրների, իրենց հարցերի ուղղությամբ հետևողական աշխատանք տարվում է, եւ այս առումով մենք անընդհատ նաև կապի մեջ ենք, գրեթե ամեն շաբաթ այցելություններ ենք ունենում տարբեր բնակավայրեր, մարդիկ են գալիս իրենց տարբեր կենսական հարցերը բարձրացնում են, բոլոր միջոցները ձեռնարկում ենք, որպեսզի այդ խնդիրները լուծենք, նաև սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացնում տարբեր բնակավայրերում, էլի կենսական նշանակության հարցեր փորձելով լուծել, ջրամատակարարման և նմանօրինակ այլ ծրագրեր ունենք միջազգային կազմակերպությունների հետ համատեղ, որոնք որ նպատակաուղված են այդ խիստ անհրաժեշտ կարևոր նշանակության խնդիրների լուծմանը։ Բլոկադան Արցախում շարունակվում է, սա իր հերթին առաջացնում է նոր մարտահրավերներ ու խնդիրներ, թե ինչ է ուզում Ադրբեջանը, բացահայտ ասում է,
փորձելու եմ նաև իհարկե սյունեցիների հետ շրջել փողոցներում, գյուղերում ու լսել այդ մարդկանց, կուզեմ նաև ձեզ լսել, թե ինչ է կարծում, երբ խոսում են Սյունիքի, այսպես կոչված Սյունիքի միջանցքի մասին, երբ Ադրբեջանը հավասարության նշան է փորձում տնել Լաչինի միջանցքի ու Սյունիքի միջանցքի միջև, երբ հասկանալի է, թե սա ամեն ինչի պատճառը որն է, դա ճանապարհ կորզել Սյունիքից, որը կլինի իրենց վերահսկողության տակ, կամ չգիտեմ Ռուսաստանի ռուս խաղաղապահների վերահսկողության տակ, ինչ եք մտածում դուք, ինչ կնշանակի միջանցքը Սյունիքից, Սյունիքի համար և ինչ կնշանակի դա Հայաստանի համար։ Այդ մասով բավականին վերլուծություններ արվել են, քննարկվել է դրա բացասական հետևանքները, վերլուծություններ այս մասով բազմաթիվ են եղել։ Այստեղ խնդիրն են այն է, թե առհասարակ հանրության մոտեցումը ինչպիսին է և որքանով ենք մենք բարձր դիմադրողականություն ունենք բոլոր մարտահրավերներին դիմակայելու համար։ Շատ կարևոր է, որ վստահությունը սեփական ուժերի նկատմամբ, միասնականությունը մեր ունեցածի համար պայքարելու մինչև վերջ այդ դիմադրողականությունը ունենանք։ Ես դուք նշեցիք, որ շրջելու եք, ես վստահ եմ, որ դուք ինքներդ էլ տեսնելու եք, որ Սյունիքում մարդիկ բավականին վճռական են իրենց տեսակետներում, զիջող չեն որևէ առումով, դրան պատրաստ չեն, համենայն դեպս Գորիս համայնքում մենք էլ բազմաթիվ հանդիպումներ ունենում ենք, խոսում ենք մեր բնակիչների հետ, մի քիչ առաջ էլ նշեցի, որ որևէ մեկը ստեղծված իրավիճակում չի լքել իր տունը, ավելին պատրաստ են անընդհատ աշխատել, շենացնել, ստեղծել, արժեք ստեղծել և այդ գործընթացը տեղի է ունենում։ Եվ հետևաբար նույնպես եմ ուզում շեշտել, ամեն ինչ կախված է մեր միասնականությունից, դիմադրողականությունից, ինչքանով մենք ուժեղ ենք այս իրավիճակը հաղթահարելու, կամ կա ցանկություն կա և պիտի կարողանանք ամեն կերպ յուրաքանչյուրս մեր անհատական ներդրումը ունենալ, որպեսզի այնինչ որ մերն է, դեր կանգնենք մեր ունեցածին։ Ինչն է խանգարում մեզ այսօր լինել ավելի միասնական, մեկ ամսից ավել ճանապարհը փակ է, բայց կարծես ներսում էլ հանրության ներսում, ես Սյունիքում գուցե ավելի սուր է, մարդիկ շատ խոսում են այդ մասին, բայց հանրապետության մյուս բնակավայրերում զգացվում է, որ երբեմն իրականությունից կտրված են, իհարկե կա բոլորի մոտ այդ անորոշության, անզորության զգացումը, տագնապը կա բոլորի մոտ, ապագայի նկատմամբ վախերը կան, բայց գուցե չկա իրական գիտակցումը, թե ինչ մարտահրավերների առաջ են կանգնած։ Գիտեք, մենք երևի պետք է սովորենք ավելի շատ մեկս մյուսի հոգսով ապրել։ Ես չնայած պիտի ասեմ, որ պատերազմի ընթացքում և դրանից հետո Գորիսը համենայն դեպս զգացել է, ինչքան հոգատարություն կա մեր ժողովրդի շրջանում, որովհետև բոլոր աշխարհի տարբեր անկյուններից, Հայաստանի տարբեր անկյուններից հայեր արձագանքում էին գալիս, էին ամեն մեկը փորձում էր որևէ կերպ օգտակար լինել, որ այդ հոգատարությունը մենք ունենք, այնպես չի, որ մենք այդ հոգատարությունը չունենք։ Ուղղակի երբ որ Արցախում, Սյունիքում այդ անվտանգային հարցերը Տաուշում, Վարդենիսում, օրինակ, այո, Գեղարքունիքում զգում են իրենց մաշկի վրա, այդ անհանգստությունները մի քիչ ավելի տարբերվող են, այստեղ խնդիրները լսելի են կրակոցների ձայները թերևս։ Երբ որ սեփական մաշկի վրա են այդ ամեն ինչը զգում, բնականաբար զգացողություններն էլ տարբեր են, բայց ես ասեմ, որ նաև, որ օրինակ մայրաքաղաքից էլ մենք այս ընթացքում Երևանից բազմաթիվ մշակույթի ոլորտից, քաղաքական դաշտից մտահոգ մարդիկ միշտ գալիս են, անհանգստանում են, Արցախի բալիկների հետ են հանդիպել, փորձել են էլի ինչ-որ մի բանով օգտակար լինել, և դրա համար ես ասում եմ, որ մենք երևի պիտի ավելի շատ մեկս մյուսի հոգսով ապրենք, որտեվ սա է լինելու մեր նաև փրկության ճանապարհը, որտեվ մենք պիտի անտարբեր չլինենք հարևան բնակավայրում ինչ է կատարվում, հարևան համայնքում ինչ է կատարվում, որտեվ սա ընդհանուր խնդիր է, ընդհանուր հոգսը, եթե Արցախի մեր հայրենակիցները ունեն պրոբլեմ, մենք պիտի ամեն կերպ փորձենք սատարել, ամեն կերպ պետք է փորձենք մեր անձնական ներդրումը ունենալ, որովհետև որևէ մեկս այս ստեղծված իրավիճակում ապահովագրված չէ,
ինչ կարող է տեղի ունենալ, իսկ այստեղ յուրաքանչյուրիս անձնական ներդրումը միասնական լինելու խնդիրները միասնական ճակատով հաղթահարելու շատ կարևոր է։ Տիկին Յոլյան, եթե խոսենք լի պատերազմի հետևանքների մասին, ես գիտեմ, որ գյուղական բնակավայրերում պարբերաբար անասնակալխականակի կորուստ է լինում, մենք չունենք արոտավայրերը, ստեղության զրկվել են գյուղապնակները և դրա համար կրճատում են անասնակալխականակը, խնդրեմ ավելի մանրամասը ներկայացրեք կորուստները, մենք ինչի առաջ կանգնեցինք փաստացի այսօր։ Այն ինչը, որ դուք թվարկեցիք, իրականում մենք այդ խնդիրները ունենք, դուք գիտեք, որ Թշնամին զինված հիմա Շուրնուխում համատեղ կեցությամբ խաղաղ բնակչության հետ գյուղը երկու մասի կիսված, մի կողմից ադրբեջանական զինուժն է զինված կանգնած, մյուս կողմից մեր բնակիչները շարունակում են բնականոն կյանքով ապրել, որովհետև այդ իրավիճակում սկսում են նաև հարմարվել։ Ճիշտ է, ի սկզբանե անհանգստություններ կար, մտահոգություններ կար, վստահ եմ, որ հիմա էլ կան, բայց այնուամենայնիվ այս իրավիճակում արդեն հարմարված մարդիկ ապրում են, բայց այո, տնտեսական առումով լուրջ վնասներ են կրել նույն որոտանում, երբ որ անասուններն անցել են Թշնամու վերահսկողության տակ գտնվող տարածքներ և կորուստներ ունեցել են։ Նաև սեպտեմբերի 13-ից հետո գիտեք, որ շուրջ 8000 անասնագլխականակ Թշնամին գողացավ, բնակիչները ստացել են վերջերս կառավարության որոշման փոխհատուցումներ, եղել են արդեն խնձորեսկցիները, նաև բոլոր այն ֆերմերները, ովքեր որ Գորիսում, Վերիշենում են եղել և կորցրել են անասնագլխականակը, որ փոխհատուցումներ ստացել են, բայց մենք նաև ունենք դեպքեր, որ դեռևս չեն ստացել փոխհատուցումները, բայց իհարկե շարունակում եմ, մի քիչ առաջ նշեցի այլ ընտրանքը, նաև գյուղատնտեսության, ինչպես ասեցի, մեղվաբուծությունն է, ջերմոցային տնտեսությունն է, պտղատու այգիներ են հիմնում, կաթիլային ոռոգման համակարգ ենք այս տարի բազմաթիվ տնտեսությունների համար փորձելու ներդնել, որպեսզի այս կեր փորձեն եկամուտ ստանալ։ Շնորհակալություն շատ, Տիկին Յոլյան, մաղթում եմ համբերություն բոլորիս, կամք սպարտ իրավիճակը հաղթահարելու, շնորհակալություն ձեզ հարցազրույցի համար։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասիններ, այսօր մենք զրուցեցինք Գորիսի փոխհամայնքապետ Իրինա Յոլյանի հետ, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։